Պարոն Գրիգորյան, երեկ առաջարկի վերաբերյալ ինչ կասեք։ Այդ մասին ես հստակ արդեն պատասխանել եմ, մի քանի ժամ մնաց ընտրությունները կավարտվի, կտեսնենք ով ինչքան քվե կստանա, ինչքան ավագանու անդամներ կունենա, ըստ այդում մնացած մասը։ Գրիգորյան, երեկ մամուլը գրեց, որ Եմ հասկացել, Վարդան Ղուկասյանը ձեռնտու թեկնածու է իշխանության համար։ Ես չեմ ասում համագործակցում էլ այդ ձեռնտու իշխանության համար այո։ Իշխանության համար այո, բայց դա չի նշանակում, որ ես Վարդան Ղուկասյանին մեղադրել եմ ինչ-որ բանում։ Պարոն Գրիգորյան, երեկ ասել եմ, որ ինքը, այսինքն ես ասել եմ, որ ինքը իմ ասածը լավ չի հասկացել, պիտի մի հատ էլ լսի իմ ասածը։ Գրիգորյան, կոնսոլիդացիական ընդդիմության, հա, քննարկումներ եղել են երեկ առաջին օրը, մամուլը գրում էր, որ դուք ընդդիմության թեկնածու։ Ընդդիմության թեկնածուները նորմալ հարաբերությունների մեջ են, դուք տեսաք իմ հոր եւ որդու ձերբակալության ժամանակ բոլորը, գրեթե բոլորը, բացառությամբ մի քանիսի, զանգել են, եկել են, հանդիպել են մեզ, այնպես որ նորմալ հարաբերությունները ես չեմ կարծում, որ այդ նեղպային մենք կարող էինք համախմբվել, կարող էինք մեկս մյուսից օգնել, աջակցել ինչ որ խնդրով, հիմա ընտրություններից հետո պիտի չկարողանանք։ Բայց